ձեզ ուզում եմ հիշեցնեմ, որ Սյունիք հետ կապված մտավախություններ 90-ականների սկզբից են հնչում։ Եթե դուք 90-ականների սկզբի մամուլը արխիվում գնաք տեսնեք, այնտեղ կտեսնեք, որ գրեթե ամեն շաբաթ խոսում են ինչ-որ ծրագրի մասին, որ մեր իրականության մեջ հայտնի է Գոբլի ծրագիր անունով, որ ծրագիր կա, որ Սյունիքը Հայաստանից անջատեն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եթե նույնիսկ եղել այդ ծրագիր, եթե նույնիսկ եղել է նման ծրագիր, այդ ծրագիրը այլևս չկա, այդ ծրագիրը այլևս չկա, որովհետև Հայաստանի Հանրապետությունը երաշխավորել է իր տարածքային ամբողջականությունը, Հայաստանի Հանրապետությունը երաշխավորել է իր տարածքային ամբողջականությունը, եւ այս առիթով բոլորիդ նույնպես շնորհավորում եմ, բայց Բայց մենք պետք է նաև հասկանանք, որ մենք մեր տարածքային ամբողջականությունը երաշխավորել ենք մեր հարևանների տարածքային ամբողջականությունը ճանաչելով, որովհետև մեր տարածքային ամբողջականությունը պարփակված է մեր հարևանների տարածքային ամբողջականությամբ։ Այո, ընդդիմությունը ինչ է ասում։ Ասում է Փաշինյանը կամ վարչապետը կամ Նիկոլը էական չի ոնց է ասում, ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այո, ասել եմ, ժողովուրդ ջան։ Ասել եմ, որովհետեւ վարչապետ եմ ընտրվել եւ իներցիայի մեջ եմ ընկել եւ նաեւ հավատարիմ ու նվիրված եմ եղել այն գաղափարներին, որոնցով մենք 30 տարի ապրել եւ դաստիարակվել ենք։ Բայց դեռ գիտեք ինչն է, մի կարևոր առանձնահատկություն, դա ասել եմ եւ դրա արդյունքում ա, որ հասկացել եմ եւ իրար հետ հասկացել ենք, որ թակարդի մեջ ենք։ Ինչի՞, որովհետեւ տեսեք, եթե մենք կամավոր նույն տեղում, նույն կետում կանգնած ենք, պատկերացրեք դուք նույն կետում սենց կանգնած ենք, կանգնած ենք մի տարի, ոչ աջ ենք ուզում գնանք, ոչ ձախ ենք ուզում գնանք, ոչ ու առաջ ենք ուզում գնանք, ոչ հետ ենք ուզում գնանք։ Չէ, սենց կանգնած ենք։ Եթե մենք թակարդի մեջ ենք, մենք չենք հասկանա, որ մենք թակարդի մեջ ենք։ Որտեղ մենք կանգնած ենք, մենք չենք ուզում շարժվենք ոչ մի ուղղությամբ։ Չէ՞, եթե մեր ոտերը կապած է, բայց մենք կանգնած ենք, մտքներս չի էլ անցնում, որ մենք քայլ առաջ անենք, քայլ հետ կամ քայլ աջ, քայլ ձախ։ Մեկ էլ մի օր ասում ես, «Ա, լավ, էս ինչի եմ էս կետում կանգնած, հələ փորձեմ մի քայլ առաջ անեմ»։ Ոտդ ուզում ես առաջ տաս, դնում ես, չի գնում ոտդ։ Ասում ես, էս ինչ է, հələ մի հատ ձախ անեմ։ Ոտդ ուզում ես ձախ տանես, դնում ես, չի գնում ոտդ ձախ։ Ասում ես, լավ, մի հատ աջ անեմ, ձախ աջ ցույց տվի, աջը ձախ։ Դուք ձեր կողմից լավ։ Մի հատ ձախ անեմ։ Ոտդ ուզում ես շարժես, դնում ես, չի շարժում ոտդ։ Ասում ես, լավ, գոնե կարամ հետ գնամ։ Ուզում ես հետ գնաս, դնում ես, չես շարժում։ Արա մեկ է նայում ես, ոտերդ շղթաների մեջ են։ Ոտերդ, ու դու, քանի որ 30 տարի նույն տեղում կանգնած ես եղել, այն ախր այդ կինո ես զարմանում եմ, մեր Հայաստանում ոնց են տեսել շատ։ Բանը շոու Տրումենա ֆիլմ կա, տեսել եք, ո՞վ է տեսել այդ ֆիլմը ընդհանրապես։ Տեսել եք, ժողովուրդ ջան։ Սովորաբար հետաքրքիր այնքան լավ ֆիլմ է, որ ճիշտ ասեմ, ես էլ եմ մի 5 տարի առաջ եմ տեսել այդ ֆիլմը, բայց ինչքան հասկանում եմ 90-ականների։ Ես ասելով Արցախը Հայաստան է եւ վերջ, այդ շարժումն է, որ մի ուղղությամբ հələ գնանք, առաջ գնանք։ Բա տեսել եք, չենք կարող առաջ գնանք։ Բա հələ լավ աջ գնանք։ Չի լինում աջ գնալ, ձախ, էլի չի լինում, հետ, էլի չի լինում։ Հետո նայել եմ մեր ոտերին, դեռ տեսել եմ շղթաներով կապած է մեր ոտերը։ Եվ այդ պահից ա սկսել Հայաստանի իրական կամ անկախության աստիճանի բարձրացման պրոցեսը։ Այդ դժվար ճանապարհով, այդ դժվար ճանապարհով, այո, դա նաև առաջնորդի առանձնահատկությունն է, որ ասի այն, ինչ որ ուրիշները չեն համարձակվում ասեն, եւ դրանից անի հետևություններ, ինչ հետևություններ, որ ուրիշները չեն համարձակվում, կամ դա իրանց գործը չի, դա ձեր գործը չի, հասկանում եք, դա իմ գործն է, եւ ես արել եմ իմ գործը, ես արել եմ իմ գործը հասկանալով թակարդը եւ հասկանալով թակարդից դուրս գալու անհրաժեշտությունը, եւ ես այսօր եկել եմ ձեզ զեկուցելու, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս թակարդի մեջ չի, Հայաստանի Հանրապետությունը այլևս թակարդի մեջ չի։ Հիմա էլ նոր խոսույթ եմ բերել։ Կալուգացի լրտեսը միլիոններ է ծախսում, որ խոսույթ տանի, օրակարգ է ստեղծում 300,000 ադրբեջանցու վերադարձի։ Ոնց որ ժամանակին ասում էին, որ ես պայմանավորվել եմ միջանցք տամ, եւ ասում էին պայմանավորվել, խոստացել ա չի տալիս, դրա համար ա կռիվ ելնում։ Գիտեք ինչ էին իրանք ուզում անեն։ Ուզում էին այդ ալիքի վրա Հայաստանում իշխանափոխություն անեն, որ հետո գան ասեն դե նա ա խոստացել, հիմի պիտի իրա խոստում պիտի ուզած չուզած կատարենք, որ պատերազմ չլինի։ Նախ մենք բնականաբար չենք խոստացել, եւ ես բացեք, նայեք 20 թվականի նոյեմբերի իմ ուղերձները, քանի որ այդ թել են ժամանակվանից թել առաջին օրից ասել եմ նման բան չկա եւ չի կարող լինել, եւ այսօր դա իրականություն ա դարձրել, չկա միջանցքի թեմա։ Հիմա էլ դրանից պրծանք 300,000 ադրբեջանցու թեմա։ Այդ թեման իրանք լրտեսական միսիայով մտցնում են Հայաստանի քաղաքական կյանքի օրակարգ։ Մենք այդ թեման փակել ենք, փակել ենք անդառնալիորեն 2024 թվին, ասելով, հայտարարելով Լեռնային Ղարաբաղի շարժման ավարտի եւ չշարունակելու մասին։ Այո, մենք փակել ենք 500,000 հայ Ադրբեջան վերադառնալու թեման եւ դրանով իսկ փակել ենք ադրբեջանցիների վերադառնալու թեման։ Հիմա իրանք բացում են եւ ղարաբաղցիների վերադարձի թեման, դրանով իսկ բացում են նաեւ, փորձում են բացել մյուս թեմաները։ Մենք դա թույլ չենք տալու։ Իրանք թույլ չեն տալիս նաեւ, որ Ղարաբաղի ժողովուրդը ի վերջո հանդարտվի։ Իրանք քիչ չի, իմիջիայլոց, իրանք նաեւ եւ ոչ միայն իրանք, տարիներով, տասնյակ տարիներով Ղարաբաղի ժողովրդին պատանդ են պահել, գիտեք ինչի համար, այդ միջանցքը ստանալու համար, այդ միջանցքը ստանալու համար, որ իբր Լաչինի միջանցքի դիմաց պիտի մի հատ է Մեղրիի միջանցքը լինի։ Մենք ենք կասեցրել այդ ծրագիրը, ես եմ կասեցրել այդ ծրագիրը, Մեղրին Հայաստանի անբաժանելի մաս է, որովհետև եւ միշտ լինելու է, որովհետև ես ամենադժվար պահին պինդ կանգնել եմ Հայաստանի տարածքային ամբողջականության դիրքերում։ Եթե մենք շարունակեինք, եթե իրանք բան են ասում, Լաչինի միջանցք էին ասում, իբր իրանք օրակարգ են բերել տենց մեծ հարց։ Լաչինի միջանցքի թեման բերվել է Մեղրին Հայաստանից օտարելու համար, եւ ես եմ կանգնեցրել այդ թեման։ Մեղրին Հայաստանի անբաժանելի մաս է։ Իրանք Մեղրին տալու համար հոկտեմբերի 27 են արել, իշխանափոխություն են արել, հեղաշրջում են արել, եւ ահա, այդ սրանք, այս պատերազմի եռագլուխ կուսակցությունը, դրանք Մեղրին տվողների խումբն է, եւ իրանք պետք է Հայաստանի պետության համար դատվեն եւ տասնամյակով բանտ նստեն։ Տվեք ինձ մանդատը, տվեք ինձ այդ մանդատը։ Ես ասում եմ, բոլոր գծերը անցել են։ Կալուգացի օլիգարխը, Ռոբերտ Քոչարյանը, այն բելառուսացի են մեկը, այն մեկը պետք է նստեն բանտ, ինձ տվեք այդ մանդատը, նրանք պետք է տասնամյակ անցկացնեն բանտում, եւ ես ձեզնից մանդատ եմ ուզում այդ պլանը իրագործելու համար, եւ ես ձեզ ասում եմ, նրանք Մեղրին տվողներն են, ես ձեզ համար ապահովել եմ Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ Մեղրին, Սյունիքը հարատև Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս է, սրա մասին այս ընտրությունները։ Նիկոլ!